Քաոս է իսրայելական Արադ ու Դիմոնա քաղաքներում։ Իրանական հրթիռը Արադում ընկել է բնակելի շենքերի մեջտեղը։ Բակի կենտրոնում է հրթիռը, այն մխրճվել է հողի մեջ։ Պատկերացնում եք ինչ կլիներ, եթե հողը կուլ չտար այն, հետևանքներն անդառնալի կլինեին։ Մենք փրկվել ենք շատ լուրջ աղետից, եթե հրթիռը հարվածեր շենքին, այն կփլուզվեր, բեկորները կթռչեին հարյուրավոր մետրեր։ Հրաշք է, որ ոչ մեկը չի զոհվել։ Ավերված Արադում շրջելիս հայտարարել է վարչապետ Բենյամին Նեթանյահուն, սակայն ընդգծել է հրաշքների վրա հույս դնել պետք չէ։ Արադում հրթիռի ընկնելու հետևանքով 9 մարդ ծանր վիճակում է։ Իրանական բալիստիկ հրթիռի հարվածներից իսրայելական երկու քաղաքում առնվազն 170 մարդ է տուժել, պաշտոնական տեղեկություններով։ Իսրայելի բժշկական կենտրոններ 300-ից ավելի մարդ է դիմել հրթիռակոծությունից հետո, հայտնում է այդ երկրի առողջապահության նախարարությունը։ Իսրայելական լրատվամիջոցների տեղեկություններով հիմնականում տուժել են նրանք, ովքեր ապաստարաններում չեն եղել։ Դինոմայում ծանր վիճակում է մի 12-ամյա տղա, որ բեկորային վնասվածք ունի։ Նա չի հասցրել ապաստարան վազել, ասել է երեխայի մայրը։ Փորձում ենք խելքի բերել թաղամասը։ Պետք է հասկանանք, որ շենքերը պետք է քանդվեն, որոնք են հարկավոր վերանորոգել։ Բնակիչներին պետք է իրենց տներ շատ արագ վերադարձնել։ Իրանի պետական գործակալության տվյալներով իրանական հարվածների թիրախում Իսրայելի միջուկային հետազոտական կենտրոնն է եղել։ Դիմոնայից մոտ 10 կիլոմետր հեռու, Արադից 30 կիլոմետր։ Թեհրանը այդ հարվածներով պատասխանել է ուրբաթ Նաթանզում Միացյալ Նահանգների կողմից իրանական միջուկային ծրագրի օբյեկտների վրա հարձակմանը։ Թեհրանը համոզված է, որ Իսրայելի մատնել է խառը Նաթանզում ուրանի հարստացման գործարանին հարվածելու մեջ, չնայած Թել Ավիվը հերքում է իր ներգրավվածությունը։ Գաներ Մովսիսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։